Ja vas preslušao drugi sam rata prekrika, dvuči sam negde rekać nu mam pa imam ditek, mi će vrčat kare vore. Turkjan her taka nam kam patrš vume, vana leči taratskom teriju, ne se li je krašaš mi će fink magnitud. Zoru cem bi je krašaš je te vankov, pelus velen, mota ka gjurerum gitna vo hin panerem, voron smet masum bnageli čijerel, jev, a i samen inč arzana grume hetevjali masin, vor Թուրքիան այս պայդրությամբ աշխարհի ամենավտանգավոր երկրների ցանկում է եւ բնական աղետների մասին ենք խոսում ոչ թե ռազմական սպառնալիքների։ Թուրքիան անցավ երկրաշարժի միջով 100 հազարավոր զոհեր տվեց, Թուրքիան անցավ կրակների միջով կրկին զոհերով եւ Թուրքիան անցավ ջրերեղների եւ կրկին երկրաշարժերի միջով է անցնում, այս դժբախտությունը իհարկե գալիս է Աստծո կողմից որպես պատիժ եւ նաեւ արձանագրվում է հետեւյալ փաստը, որ այս աղետալի իրավիճակում Թուրքիայի ղեկավարությունը ամեն գնով փորձում է քողարկել իրականությունը, այսինքն իրենք ցույց են տալիս, որ իրենց երկրում ամեն ինչ կարքին է եւ նույնիսկ կարող են զբոսաշրջիկները գալ եւ հանգստանալ Թուրքիայում։ Ի դեպ, զբոսաշրջիկների վերաբերյալ տարածված տեղեկատվություն Ռուսաստանի հատուկ ծառայությունների կողմից, որ օրինակ ռուսների համար ամենավտանգավոր երկիրը հանգստանալու համար համարվում է Թուրքիան, երկրորդը Եգիպտոսը, երրորդ տեղում նոր Աբխազիան է, դա իհարկե հասկանալի պատճառներով։ Թուրքիայում վերջին տարիներին ռուս զբոսաշրջիկները մահացել կամ հիվանդացել տարբեր պատճառներով, նաև հիշում ենք հայտնի դեպքը, երբ ռուսներով լի ավտոբուսն է հրդեհից փախնելուց շրջվել եւ էլի մարդիկ են մահացել, եւ Թուրքիան համարվում է ռուսների համար ոչ բարենպաստ պետություն, որտեղ որ կարելի է գնալ եւ հանգիստ վայելել։ Թուրքիայի նախագահ Էրդողանի նկատմամբ նաև տարածվում են տեղեկատվություններ, որ նա առաջիկայում կարող է լքել իր պաշտոնը եւ այն հանձնել իր որդուն, քանի որ Էրդողանը ֆիզիկապես ուղղակի չի կարողանում ոտքի վրա կանգնել եւ մի օր կարող է հանկարծամահ լինել ու իշխանությունը միջև հետ պետք է ինքը փոխանցի իր որդուն, որովհետեւ իր մահից հետո բավականին լարվելու է իրավիճակը, որովհետև ինքը ըստ էության կեղծիքներով ընտրվեց որպես նախագահ եւ այդ ամեն ինչը նաեւ Թուրքիայի ժողովուրդը գիտի, եւ իրենք եթե մի քանի միլիոնով դուրս գան Ստամբուլի կամ Անկարայի փողոցներ, ապա Թուրքիայի այսօրվա իշխանությունը ունենալու է շատ լուրջ խնդիրներ։ Այդ խնդիրներից խուսափելու համար գեղեցիկ ձևով Էրդողան իր իշխանությունը կարելու է որդու հակով եւ փոխանցի նրան, չնայած նրան, որ այսօր Թուրքիայում մարդիկ դժգոհությունների այնպիսի ալիքներ են բարձրաձայնում, որ նույնիսկ իր իշխանությունը որդուն փոխանցելուց հետո չի բացառվում քաղաքական ցույցերը եւ իր որդու դեմ դուրս եկող ժողովրդի գործողությունները, որոնք կարող են ուղղակի Թուրքիայում ստեղծել իշխանափոխություն։ Այսօր տեղի են ունեցել կրակոցներ Լեռնային Ղարաբաղում։ Կրակոցները չեն եղել հայերի ու ադրբեջանցների միջև, այլ եղել է ադրբեջանցների եւ ադրբեջանցների միջև զորամասերից մեկում նրանց տեղի է ունեցել վիճաբանություն, որի արդյունքում տեղի ունեցել կրակոցներ եւ սպանվել է զորամասի հրամանատարը։ Վերջին շրջանում 20 թվականի պատերազմից հետո ադրբեջանական բանակում սպանությունները եւ փախուստները գերակշռում են նախորդ տարիների համեմատած, եւ սա գալիս է նրանից, որ բանակը գտնվում է գերլարված վիճակում, բանակին տրված են հանձնարարություններ, որոնք նրանք չեն կարողանում կատարել ճշտ գրիտ, որովհետև այդ հանձնարարությունները 3 տարի է նույնն են, եւ այդ հանձնարարությունը սադրել հայկական բանակին, դիրքերին կրակել
դիվերսիաներ իրականացնել, ինչը որ Ադրբեջանի բանակը չի կարողանում հստակ ապահովել։ Ադրբեջանական այս զորամասում տեղի ունեցել Բախում հրամանատարի հետ։ Հրամանատարի ընտրված էր հստակ հրահանգներ հայկական տեղաշարժի վերաբերյալ ինֆորմացիա հասցնել Ադրբեջանի պաշտպանության նախարարություն։ Եվ պաշտպանության նախարարությունից անձինք գալիս են այդ զորամաս, որպեսզի տվյալ հրամանատարին հարցնեն. Խնդիրը ինչումն է, որ Ադրբեջանի այդ զորամասը չի կարողանում իր առջև դրված պարտականությունները ճշգրիտ կատարել և ինֆորմացիան էլ ներկայացնել Ադրբեջանի պաշտպանության նախարարություն, պարզ է դառնում հետևյալը, որ զորքը գերհոգնած է, իրենք կորցրել են մեծ տեխնիկա և այլն, նման պատճառաբանություն ներաբերում հրամանատարը և ապտակ է ստանում պաշտպանության նախարարության ներկայացուցիչի կողմից, որից հետո ապտակից անմիջապես անց հրամանատարն է հարվածում իրեն ապտակողին ու սկսում է վիճաբանություն և տվյալ ներկայացուցիչը իր ձեռքի տակ ունեցած ատրճանակով կրակ է բացում այս հրամանատարի վրա։ Սա է ադրբեջանական բանակում տիրող իրավիճակը և այսօր իրենք իրենց են սպանելու և իրենք իրենց են պատժելու։ Սա է հիմնականում բոլոր նրանց ճակատագիրը, ովքեր որ փորձում են աչք դնել ուրիշի հողի ունեցվածքի պետականության վրա։ Ադրբեջանի ամենամեծ պատժառուն լինելու է Ալիևը, ամենամեծ պատիժը սպասվում է նրան և նրա պատիժը տալու է ամբողջ հայ ժողովուրդը։ Հայաստանի Հանրապետությանը այս ծարի ծանր վիճակում կանգնեցրել է Ադրբեջանի այս իշխանությունը և Հայաստանը կորցնելով դաշնակիցներ, ավելի կոնկրետ ոչ թե կորցնելով, այլ դիմելով այդ դաշնակիցներին ու ստանալով մերժում։ Հայաստանը հասկացավ, որ դաշնակիցներ չունի, Ադրբեջանն էլ հասկացավ, որ լավագույն պահը հարձակման համար հիմա է և սա է։ 20 թվականի պատերազմից հետո պատերազմը չի կանգնել առ այսօր։ Տեղի ունենում կրակոցներ, դիվերսիաներ, հարձակումներ, ամեն ինչ, ինչ որ կարելի է պատահել պատերազմական դաշտում, այնպես էլ հիմա ժամանակ առ ժամանակ դրանք տեղի են ունենում սահմանին։ Եվ այս ֆոնին գնալ ու ստորագրել խաղաղության պայմանագիր, դա կլինի ինքնասպանության թուղթը, ստորագրես, կանգնես կողքի ու տեսնես ոնց է քո թշնամին քո պետությունը վերացնում։ Նախ միջև գերիներին չտան, միջև վերջին գերին չտան, ոչ մի թուղթ չպետք է ստորագրվի։